Այսի 6-ի ազգային ժողովի ընտրությունների համամասնական եւ մեծամասնական թեկնածուների առաջադրումների գործընթացը շարունակվում է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում կուսակցություններից առայժմ առաջադրումներ չկան, իսկ մեծամասնական թեկնածուների առաջադրումների մասին նշենք Շիրակի մարզի 4 ընտրատարածքային հանձնաժողովներից ստացած վերջին տվյալներով։ Առաջադրման փաստաթղթերը թիվ 33 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով ներկայացրել է օրինաց երկիր կուսակցության անդամ ազգային ժողովի падգամավոր Հովանես Մարկարյանը։ 35-ում ինքնառաջադրում ադրվել է անկուսակցական Հայկ Սուլթանյանը։ Հիշեցնենք, որ 34-ում առայժմ 1 թեկնածուկ առաջադրված Բարգավաճ Հայաստան կուսակցությունից Մարտուն Գրիգորյանը, 35-ում նույն կուսակցությունից առաջադրվել է ազգային ժողովի փոխնախագահ Սամվել Բալասանյանը, իսկ 36-ից հանրապետական կուսակցությունում առաջադրվել է Մխիթար Վարակյանը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից Մուշեղ Պետոյանը։ Այս պահին 4 ընտրատարածքներում առաջադրումների թիվը 6-ն է։ Նախընտրական թեման այսօր կշարունակվի նաև Տեսանկյան տաղավարում, որտեղ կհյուրընկալվի ազգային ժողովի падգամավոր եւ падգամավորության թեկնածու թիվ 34 ընտրատարածքից Մարտուն Գրիգորյանը։